Bari xagax hakiraki em maxtum mes bolori sirelineres aravot jama das antsa helen sirun hacheli tesaranin tesek motetsnem arten sev amperen havakvum im mtatselakerpov yerevi te sran gtsyan amperen chigitem. Քանի որ օրը կիրակի մի տեսակ հանգստյան օր, խաղաղության օր, եկեք ինչպես միշտ աղոթքով սկսենք մեր օրը, ովքեր սիրում ու հավատում են, միացեք ինձ հետ, սկսենք աղոթել. Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկես ձե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի, զհաց մեր հնապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիզ մեր, որպես և մենք թողունք մերոնց պարտապանած, և մի տանիզ մեզի փորձության, այլ փրկյա, իչարեն, զիքո է արքայություն և զորություն և փառք հավիտյանս հավիճենից, ամեն։ Չգիտեմ դուք ոնց, սիրելիներս, ես ավելի շատ սկսել եմ հավատալ Աստծուն իր հրաշքներից հետո, ես միշտ ասել եմ, եթե Տեր Աստված աշխարհում իրոք կան հրաշքներ, հապա իրագործիր, ցույց տուր, հասկացրու ինձ, հավատացրու ինձ, որ աշխարհում կա հրաշք, ու Աստված այս հրաշքին տվեց ինձ, հետո շատ փորձությունների միջով անցանք, դեռ անցնում ենք, բայց կարևորը Աստված մեզ հետ է, Փագիդուրը ալեցչան, ու իսկականից մեզ հետ է, այնպես որ գիտեք, որ շատ սիրում եմ, ցիկը թեքեմ, դեմքով ձեզ ասեմ, բարի լույս, ու նոր շարունակենք, այնպես որ գիտեք, որ շատ սիրում եմ, եկեղեցի գնալը, բայց երբեմն էլ չի ստացվում, թե կուզ մեր քաղաքում էլ գտնի, բերալ եք ճանարի ես հակի, չի ստացվում, որ օրինակի համար կիրակի օրը գնամ եկեղեցի, չէ, ինչ տարբերություն, կարևորը մարդունացի հավատքնա, ես աղոթում եմ իմ տանը, իմ բարերով, մեկ-մեկ էլ գրապարով ես ես հակնելու, արի, որ պահին ոնց ստացվում աս, լերիներս, հիմա այսօր ջերմուկում մեր վերջ են իրակինա, իհասկե, Աստծու օրհնությունով ու օգնությունով, առավոտ մեր ու տղա, էլի նախաճաշի չենք գնացել, մեր համար պարկել ենք հավեսով, հանգստացել, այն որ միջանցքը մի շշուկի ձայն է չկար, որովհետև մարդիկ գնում են իրանց նախաճաշը, բնականա մի հատ էլ շշուկ պետք առնի, ու ինչքան ժամանակեր են, որ ասմա ձեն ու ծպտուն չկա, մեր լրեցները թենց կասեն, իսկականից հենց է տենց էր, մենք էլ տեսավորալ եք սսենք ան մուշ-մուշաքնած, ասի չէ ավելի լավ թողինքը կնի, նախաճաշնել պարկաստու սենյակը ունենք ինչ-որ բան էր,
Կարելի է եւ այնպես։ Ազիս ջուր կբերես Ալեքսյան կոֆե խմել։ Կոֆե է փեմ Ալեքս։ Չեմ ասել ինձ տենց հարցեր մի դու։ Դուք տենում եք սրան։ Հիմա մի խոսքով երեխեք ջան։ Արթնացել են։ Ինչպես միշտ գիտեք, այս չոլկա կոչվածին եմ ուզում ուղղեմ։ Ալեքսիս ենք փոխել ու այսօր որոշել եմ ճաշից հետո գնանք մի քիչ ման գանք Ջերմուկի լեգենդար եղնիկին տեսնենք։ Ալեքս ջուրը մնաց է բալա, բայց դրա մասին հնադեռ մի քիչ ավելի ուշ բաժակով ջուր բերում եմ երկարացնի։ Մի խոսքով, ովքեր գիտեն եղնիկի պատմությունը շատ ավելի լավ, ովքեր էլ չգիտեն իմ նման, ես իմացել եմ արդեն, համեր կինեզոթերապիստն ասել, համեր բաժանորդն էի, համեր ինքն ասել, պատկերացնում եք մարդը Հոլանդիայից, ստեղ Հայաստանով ապրում է, ամեն տարի գալիս հանգստանում, ու սենց բաներ, ու լայդ բաժակը լիքը ջուրբեր։ Դիտավորի Ալեսանը։ Սա չէ, դու չէ։ Ասում են բաժակով ջուրբեր լիքը։ Այդքան բան։ Տղուզ միտքը ուրիշ կողմի վրա է, բայց նես չէ, էլի որ սենց սաղ պետք այդ ուզելով լինի, ասել եմ ու կասեմ, չկա նման բան, որովհետև դա ճիշտ չի։ Ուղղակի միջավի ներս նորալով է, ներս նորալ եղանակա, որ էլ ասել չի։ Ես խառնված մեջ, հա, մի խոսքով, այս թե դա կմնա հետո, ոչ ես իրեմ, որ նախը միջանց կմթեք, ուզ միջանց կմեք, նորմալ է, մի խոսացեք, գորալով, ճրալով, ճչալով, Գորալով էլ ասես, նենց էլ ասես, նույն բանը չես ասում։ Մամա ջան, թող մարդ դրանք սիրեց։ Չէ, Ալեքս ջան, գորալը լավ բան չի։ Մամա, բան եթե կուտամը չես։ Մամա ջան, բան եթե։ Էդ որ ինչքան բանի տես մի։ Մամա ջան, բան մի ապե։ Պատկերացնու՞մ եք ինչքան մարդ ստեղ ունի, լրիվ գորա։ Չէ, գորում սնուցում եք ընդամենը։ Ասում է ինձ Ալեքս, ասա թե ինչի է ինձ ասում Ալեքս, բա։ Բա Վարդան ասեն, քո անունն Ալեքս է, Ալեքս դեն ասեն։ Այն չադրեք, ասում է թող ասեր։ Դե վսյո։ Դե թող սրուց է ճպճուվա։ Ինչ կարա։ Ճպճուվանը լավ բան չի Ալեքս։ Թող սրուց է բաբա։ Թող է։ Իսկ այդ ծոջա տոլացա չի սարդար է։ Դեռ չէ։ Ինչի։ Դեռ ժամանակը չի, վսյո, տղես տարեսքի մեջ, հա։ Բա իմ շորը չես ստանու։ Հը։ Բաբա, այստեղ է հավաքի։ Հայա, դար շուտ է, մի քիչ օդափոխվի, տեսնում եք, որ ինչքան եմ հանգիստ էլի Ալեքս, ինչքան եմ ուրախանում, որ իմ տղեն թափած բանը չի սիրում, դա որ ամենալավ բանն է, այսինքն կարողացել եմ հասնեմ դրան, երեկվա օրը չընգնեմ, ու թունդ կոֆե չեթեմ, երեխեք ջան, այսպես, այսպես, սենց բան չես, ու դիարվես,
եկեք հավաքվեք, սրճենք, գիտեք չէ, սուրճի հետ ինչքան էլ համով այն մեր ժողովրդական բարբարով ասած ինչքան համով բա լինի, մետա ես սուրճը դատարկեմ սիրուն, հոգոնը սպերկա, մեկնել ինչ, ես էտ հետո, չէ ամեր, հա ես էտ հետո, Ապրիլի 7-ին էլ չաս է սանդար։ Հիմա իմ տղեն նոր տարի ա ուզում անի չի իրնեմ։ Ինչքան տոնկա հերթով նշում ա, ժաբիկա ուզում չի իրնեմ։ Ես երեխեն հոգնել ա, երեխեք ջան։ Ես հետ լավ եմ հասկանում, բայց թե էտ ա։ Հոգներ, չհոգներ, տարբերակ չունենք, իհատ համովը, համտեսենք, ստեղ կանոնները շատ ենք խախտում, այս մի երկորա, որ սկսել եմ նորից իմ առավոտ պատիրը խմել եմ, Բապա, բայց ես իրոք թղպած կապենք է կարաց է չխել։ Կարանք իրացքի։ Կապե կարաց նոր տարի սկսվինի, որ կողորդած լավ չեղացքել։ Ես պորձել եմ, կարևորը թարմ էր, համով էր դուրուտ եկա։ Կյանք, կյանքըս, կյանքըս, ես կաղար չյով կարջովք է, որ աշկավովանը խվարտխան։ Հիմա գիտեմ իմ հետ, սրջողները չատ էք, լիներս, կարոնք դուրը պիսան պացան ենք, կարոնք, այլ, լեխեք ճան, ենքան շոքա, ենքան ուժով են բարում շենքի ներսում, կովես կթապեմ սպատի, չէ, չէ, պապի, այլ, այլ, գյոնք իր կտոր, գյոնք, այլ, որ ես բորդա, կովես թապեմ, էլ ենք մի շերի, Այվ որ այս որ պարավոյ հայեր են մարդկոտ, չէ, մարդկոտ է, ակում գյատրնա եթե չեմ չպոտը, վերջում, թե գիտեք կգրեք, ես էլ գիտեմ, ես անթացքը կհիշեմ, Որս ես պարավորին ձեր ես չէ տարիս, մի վարկյան անգան ձերքը չես պարավոր են թողաս, այդ քոնուժեր վարում են ու ամբող չենք նաև, դենց տակ, շատ տակ, որ մտացում ես, ոսում ես, ինչքան ծողսա չէ, ասենք մեր տներում կոնգրետ ես, Սիրում եմ խնայելը, ես են կան չեմ արդիկ են, որ թեք ուզ վլոգ կվարեն, թեք ուզ իրական կյանքըմ, են որ սենց ճող-ճող մեր լորեցիները կասեն, կլոգ բազանան, ես չեմ սիրում տենց պաներ, կներկայացնեն են ինչը, որ չկա, չէ, ես մեր տանը սիրում եմ ամեն ինչը, խնայ եմ, մինչև չխնայ ես, ոչ մի բանի չես կարահասնես, ու ուրիշ մի տեղ էլ, որ գնում եմ ապրել ու գլնի ենց է վիտեղ, որտեղ ես ինձ հարազատ ու լավ եմ զգում, լավ ասեցի չէ, բայց որ խորը մտացեք, կհասկանակ ինչ եմ ուզում ասեմ,
տեղել, ասենք, այն անգամ հյուր էին գնացել, վերջը ամանները լվալ է, ինձ հասավ, աղջիկներով հավաքվել ենք, մեկ էլ ջուր ընթացքում բացում եմ, փակում եմ, այդ տան տիրուհին էլ, ընկերուհիս էլ, վերջը սենց նայում, ասում Անահիտ, տես, փաստորեն ամեն տեղ է սենց, ասում ի՞նչ տարբերություն, իմ տունը, քո տունը, եթե ես եկել եմ քեզ հյուր, ասենք, քեզ օգնում եմ, մեր օգտագործած ամանեղ են լվանում, ի՞նչ տարբերություն, այդ քեզ բան, մի նույնս տղա, առավոտից, որ ասեմ Ալեքսս քնած էր, դե ես արդեն, որ ասեմ մի 10 անգամ դուրը բացել եմ ու փակել, շոկ, տոթա աննկարագրելի ձևի շոկա, ու այդ շոկի հետ էլ ուղեղը տելա, չէ, մի ձևի սենց չես կարամ, քես կարավարես, թուլանում ես։ Իսկ դուր եղդիկ տեսո, թե ձապ եղդիկ կա։ Գնալու ենք մենք եղդիկ։ Ես էլ եմ կարում, ոստեղ ոչ եմ բնալու։ Քեզ ստեղ թողալու եմ ու գնամ։ Ինչ։ Որ թողես, բայց ոչ գնամ եղդիկ։ Ես եմ գնալու։ Բայց չես տալի։ Չէ։ Ինչի։ Դու ինձ չլսեցիր, դասերը չգրեցի։ Լսեցի, ես քո հետ։ Պապա, ես ուզում եմ քո հետ գա, ոչ չեմ բնալու այստեղ։ Հաստատ։ Հայերը կամ քո հետ գա, ոչ։ Բայց ես առանց քեզ չեմ գնա։ Չեմ գնա։ Չեմ գնա։ Գիտես, որ ես տարը չգիտեմ, ասում եմ բաղը ճատարը չգիտեմ։ Չգիտես, կիմանաս։ Չգիտես, ես էլ կիմանայի, ի՞նչ կա քո հետ։ Ես էլ չգիտեմ, իր հետ կսովորեմ։ Ի՞նչ Հրապետ մործում է պապը կարբա։ Մինչ ամեն, կոտորվենք, որ անգլեր են չգիտեմ։ Կարբացում է պապը կգնա Երևան, ինձ պար կիրկ բերի։ Եթե ուզում ես սվորեմ, չում է պապը կիրկ։ Միատան ձերոցիք բերես։ Պապա էլ չկոցուխ բացքից էլ եմ ուզում։ Վերցրու, բայց ես մեկից վերցրու։ Այդ մեկից, այդ կը, այ ես վաֆլից։ Նայք, դուր էլի միատից դուրեր։ Ես ուրեմն ստեղ են վաֆլի ունենք, ես քանի օրա ուտում եմ։ Ես տանեմ քե վախտը։ Ահա։ Իրան ասել եմ, որ շատ միանգամից պետք չի, որովհետև դե ճաշարանում էլ կամ ընթրիքին էլ կամ առավոտ բարի լույսով էլ կա, նախաճաշին էլ կա։ Օրինակ երեկ ընթրիքին մրջնաբուներ ու բայց մեկ է երեխայա, ինչ որ մի բան ուզնամ, կամ ինչի երեխեն, մենք էլ չէ, մարդ ենք, ես չեմ սիրեմ, որ ամեն ինչը կցմել երեխու վրա, վերջը մեկ-մեկ պահի տակ, Ալեքսս ուզում է, ու սենց բացում դնում եմ, իրան ասում եմ չափով, համի տուփի մեջ երկու ատեր մնացել, անես էլ տարտեղի։ Էսսախ նայ, էս նայք, էս մեկը թողել է ինձ, մյուսը սուսուփուս կերեք։ Տար այդ դիկտը շոմ, տար ու արիք էր, ես չեմ ստել։ Դա կուտես կեր, թե չէ քեզանից կտեղանամ։ Ենում եք, ասմակ ես, թե չէ քեզանից կնեղանամ, ոնց կարաս չսիրես ես երեխին։ Ինքն ենք ամ բարիա, շատ շատ բարիա, պագի դուրում։ Ես, շատ էլ միամիտ ամ։ Ոչ ծավը տարը։ Թոխոս ամ էլ։ Անայի տնորը կբերի խաչում։ Երեք տիկին կայանը, ավեք սարնա է, կապիշոնը տկաշի գոնը։ Երեք տիկին, նայք, ինքն էլ զարտնումա ու վազում դուս է, շատ մենք բրսիսով ու մարդիկ ենք, մենք չենք կարը, չի ստացվում։ Երեք տիկին կայանը սել է ասում, ասմամ բանը, Ալեքսը ես թվի համար շատ շատ միամիտա, ես էլ տերեց իմ համար, որ ես էլ պահում, տեսնում եք։ Հետ գնաց բալկոն, բալկոնից հետ եկավ գնաց բերի, ասնեմ հա տիկին կայանը, ես էլ եմ էլ իսկում, որ շատ ամ միամիտ ու շատ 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 բարի, շատ չապի շատ բարի ամ, չապի շատ, ենպես որ չգիտեմ, կովեսելի թունդեմ է պել երեխեք։ Այդքան մի բան, հիմա այսօր ես ամ, ես առաջի կիրակինա իդեպ, որ կիրակի օրով մենք պարապունք ունենք, լոգոպետի պարապունք ունենք, լոգոպետի պարապունքից հետո անմիջապես արդեն ճաշի ժաման, ու ստեղ մի աղջիկա հետ եմ ծանոթացել, երեք խոսում ենք բան, ասում եմ, ուզում էի գնամ եղնիկ, բայց ոնց ասեմ, մի տեսակ սենց
ռիսկս չտվեց մենակով, ոտքով, ես շատ-շատ կուզեի ոտքով գնայինք, ինքն էլ ասում է, ես էլ կուզեմ, բայց մենակով զահլա չկա, սենց հանակով, ասում եմ, վայ, դե բարի իր արհետ գնանք, հմի եսօր այդ պահը հասունացել եմ, իր արհետ գնալու ենք, այնպես որ բնականաբար եթե գնում ենք, ձեզ էլ մեր հետ տանում ենք սիրելիներս, ինձ որ շատ-շատ հետաքրքիր է, շատ վերջելի սիմվոլի պատմությունը գիտենք, մտքիս ծայրով չեր անցնեմ, որ նման բան կա, ես էլ միշտ մտածել եմ, ասել եմ տեն ասել, չի է, որ Ջերմուկ Իսուսի վրա եղնիկ, հետո եկանք, այս ինչ եղավ, հետո եկանք Ջերմուկ էլի այդ սարի ծերին եղնիկ, ասում եմ, երևի էլ ուղակի կարողա, բայց կարողա իտակ մի ուրիշ կարողա կար, որ ավելի հետաքրքիր բանամ, մեր կինեզոթերապիստը երկու բառով դե տղամարդա բացատրեց, իսկ իմ բաժանորդներից Անահիտս այնքան սիրուն նկարագրեց, ասմա մի որսորդա լինում, ինքը հմուտ որսորդա լինում ու գնումա որսի, ոչ մի անգամ չի վրիպում, ասմա, բայց այդ անգամ վրիպումա, եղնիկը վիրավորվումա ու փախնում ընկնում ջրի մեջ, ջրի մեջ մնում այնքան, մինչև ինքը լավանումա, ու հենց ըտեղից էլ հասկանում են, որ Ջերմուկի ջուրը բուժիչա ու Ջերմուկի սիմվոլն էլ եղնիկն է դառնում, դե գիտեք, շշերի վրա եղնիկ եւ այլն։ Հիմա լահերախոսը բերելի։ Հեռախոսը զանգում էր, կես չէի զանգում, կես SMS էր եկեց, կես Սաթերդ է զանգում, հոգով դա զանգում տենք լայսխի ասանք, չգիտեմ, մի խոսքով սրուցեմ ու կշարունակենք, երեխեք ջան, ստեղել իմ հիմա տատիկն էր զանգել, ոնց ա սիրում մեր Ալեքսին, չգիտեմ, մետա նկատել եք, այդ կան բան, հիմա ինչ անենք, տենանք, մի քիչ էլ մերոնց հետ երևի թե խոսանք, հա, այսօր մայրերի օրն է, դրա համար են, ուրեմն հրես համերին գանա ինձ վիդեո ուղարկել, համ մորքուրի սաղչիկը, Մամա, ազինակենք հերին, որ ասում է սերևոնցիք, էսա, համպերի զանգենք, մի խոսքով չի երգարավնեմ, զանգենք քերին, պարոնս, ես եմ զանգել, ար, զանգի, մենք սպաղվենք մեր առավոտվա զանգ, կամ քերեքին ին զանգի, ինգային, չէ, գործի չի սոր, զանգի, գնացի, հա, ահա, երեխեք ջան, ասում էի չէ, որ ուզում ենք, ոպա, գնանք եղնիկին տեսության, հիմա որոշեցինք գնանք, տակ, ոս նոքեր, հետ տանար, չէ, հետ, շուտարը, դու հենց գիտեր իտ գուզելով արնելու, տարդի տեղը, շուտարը, ու հիշի, որ մամային լսում է, տեսար, որ դրիր, չէ, Ալեքս, մամա, բայրակ չեն գալիս, տալիս է, գնանք իրանց սենյակ, իրանք,
տես քսնայա ու գնանք կանչի լիֆտը Շոր պատատու իս չեմ կեկել։ Մամա։ Սենց պան էլ չել մտքով սանց։ Մամա, դուր չենք խամում։ Խմելու ենք։ Չենք խմելու։ Ինչի։ Կնում ենք հիմա մատրիտ։ Արի։ Ես։ Չէ, Ալեքս։ Ոնց եմ սիրում ես կուրտկես, ինքն ենք անհաջ, մալա երկու կողմանի, փափուկ, տակ, Լավը։ Ես չէ։ Հա։ Գնանք, մենք իրանց սերյակը որներ չեմ էլ հիշում։ Բայց դե նա սամարեց ու դի գամա։ Ես դա չէ չէ։ Դեռ խոսած եմ, բաթուկի չես խոսում։ Ես էս այնքան կխոսամ։ Չէ, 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 չէ։ Ես նկարելու եմ ես։ Դի մոտա է։ Իսկ ես եղնիկի պատմությունը դուք գիտեք։ Դե, դի արդեն։ Այդ լեգենդա չէ ինչ որ։ Այդ մեր սիմվոլն է, այնի ջերմակի։ Ո՞նց եք նկարագրում այդ սիմվոլը։ Հա։ Ո՞նց եք նկարագրում այդ սիմվոլը, ո՞նց եք ասում։ Ես գիտ ճիշտ ասած չեմ էլ բանալ, չեմ էլ իմ անում։ Չեք, բայց տեղից եք։ Հա, 40 տարի եմ։ Ու, 40 տարի ապրեք, չգիտեք։ Ինձ գիտեք ոնց են ասել, ինձ ասել են ժամանակին, ես ջերմուկ կռուպն ա, հա։ Ես ջերմուկ կռուպը, այս ճանապարհով գնում ենք այդ եղնիկի մոտ։ Որի մասին մի հատ սենց լեգենդ կա, ժամանակին մի հատ հմուտ որսոր դառնա ու գնումա որսի։ Ահա, գնումա որսի լավանը, ուզումա եղնիկին որսա վրիպմա։ Եղնիկը վիրավոր ընգնումա ջրի մեջ, մնում մնում ու բուժվում։ Ու տեղից հասկանում են, որ ջերմուկի ջուրը բուժի չա, սիմվոլն էլ դառնում է եղնիկը։ Այդ թե ինչ են ասում։ Ճամփանը տեսեք, ես Ստեփանավանից եմ։ Ահա, դրա համար էլ ես Ստեփանավանից։ Երկելով չխոսում, երկելով խոսում։ Ամեն մարդ իր խոսալու բարբառը ունի։ Դե բանջոսի։ Ես ղաշեմ, բայց շատ ծանոթ եմ, որ խոսում եմ։ Երևանցիք են, ուրիշ բաներ են, ուրիշ ձևով են խոսում, դուք լրիվ ուրիշ։ Դե, դենց է։ Այնպես որ։ Մեր լորվա բարբարը շատ քաղցրու համովը։ Ես բանջոս եմ, ես կարող ասում եմ վատա, շատ լավ է։ Բայց ճանապարհը լավն է, շատ ասում են քարքարով դա։ Դե, տակն է միջ մնացը։ Այսքան բարձացել ենք, այսպես։ Հա, զինվորներ են ապեց չան տեսար։ Ու ասում են, դե սարքին են, թե չէ։ Հա։ Ու ասում են, իբր թե այդտեղ հանգստյան գոտի են սարքելու, թե ճիշտ է, թե սխալ ճիշտ է։ Հա, այդ եղնիկի կողքում էլի։ Դեն չի գիտեր, սա քեն ձեզանից եմ։ Այդ քան բան։ Լավ է, Ալեքս։ Լավ է։ Հասուն բաթու։ Լավ է։ Всё, կարևոր մետա, այ հասանք է։ Ինչ եմ անում։ Հա, ստայանք։ Ոյ բաբա ջան, էսի չխարելա։ Մեկ անգամ հասանք էս եղնիկի։ Նա մամա է գտնում սա։ Ой, ну, мы это.
Ասում են ինչ որ թե հանգստյան գոտի առնելու թե ճիշտ է թե սխալ մինչև իրանք գիչնեն չէ աստիճան կա հեն աստիճանով կգնա հնանայք բասարի վրա է ինչ ես ուզում գնա հա աստիճանները աստիճանները գնա Այն սիրնա կանգնի մի րոպե արեք Երեխեք ջան, եկանք, տեսանք, հիացանք, լավ զգացինք, դե բնական է, որ եկանք, ձեզ էլ մեր հետ տարանք, բերեցի, դրվեցինք ուրիշ ձև ուներ, մոտիկից լրիվ ուրիշ, հետո մի ցուրտա կամիրա, այնպես որ առաջանանք դեպի մեքենա. Դուրը դե կարան եք գետում է նորից մյուսա հա հա այդ մի քեմ կողմ հիմա որոշ եք գայանե սուրբ թե սուրբ սուրբ իմ համար գայանե սուրբ սկայա ստեղ կադրից դուրս պայմանավորվեցինք այս մեքենայի վարորդը ինչ որ սուրբ ջրի մասին հա սուրբ ջուր այդ որ պատմում էի այդ լեգենդի վայրն ենք գնում որտեղ որ որտեղի ջուրը որ իբր բուժել է եղնիկին գնում ենք հենց այդ վայրը գնացինք գնացինք ըհը ասել վերևից լավ դերսից նկարենք դες ճամփեն ինչ լավ սարքել են հաճելի էր մոլի մոլի ես կանը իչ հիմա գնանք դեպի այդ սուրքը սրբատեղի է էլի երևի ավելի շատ տենց են ասում տենց են լեգենդը այստեղից այդ գերմուրջն է ես այդ ջերմուկ գրուպն էր Ալեքս այ ես շենքերին կնայես այդտեղ են ջերմուկը սարկմավ են որ լցնում ենք խմում են որ խանութի ձառնում ենք բերեմ խմում այ այդ այս ջերմուկը որտեղ կապի հրե էս ա ցույց տա Հլա էլ նիկա Ես աստես Այ են դեղնայի ալեքսր են են մետ չենք Այն մեջ ենք մեր սարքն ջերմի տեսար ապրես դուրս տեսար այս տեղին շտոքա չէ գայան դե հա բանդերը ընդեղ սարի ձերին ցուրտ էր մի քիչ ուզում էի ասեմ քայլ ենք ջերմուկով հա սրտիկս արդեն գիտես գալիվեայի ջան գիտես Ալեյ դա ջուրը ո՞ննա
Այն տակ ջրերը հասնենք։ Ջերմուկը մենակ ջերմուկ գրուպն է, հա, էլույս բացքա։ Մենակ շատ ծավալ կա, ժամոն է, բայց հանին մենակ եմ թողեն։ Մենակ եմ տամաստը։ Բոբո ջա, բայց եկեղեցի չկա, չէ։ Կա, այս ակնալու է։ Այսեն ջրվեժի ճամփեն էր։ Ուտ կիլոմետր է, հա, հեռույնք։ Հա, մեր տենցել է։ Մեր Ստեփանավանն էլ է, էլի մինչև մոստ ունենալը մենք էլ ենք սենց ոլորաններով։ Ստեփանավանից մինչև նոյեմբերյան քանի կիլոմետր է։ Երևի թե մի 160։ 160։ Չէ, շատ ասեցի ներողություն։ 80 մինչև Ալավերդիա։ Ալավերդու ծենկոմ չկա։ Ժամուկեսը մեր մոտից հասնում ենք Շնող գյուղը, ընդեղից այն կողմ էլ չգիտեմ։ Շնողից հետո Այրումն է, հետո Նոյեմբերյանը։ Ունենք Սիրունը։ Ժայրերի մեջ ինչ սենց տեղա էլի ասիս։ Չէ, եկեղեցում կվարենք էլի։ Ես ապտեղ մեր նա որ ասիս։ Կամ էլ այլ չերիս նորը չերիս ավերենք։
օքր քիրա։ Ինչն է խմել մամա։ Գեղնիկը, որ վիրավ որ ընկել է ջրի մեջ, Ալեքս։ Եկել աստեղի ջուր խմել։ Հա։ Ո՞ն ի՞նչ խաչում։ Դե ուղակի դրած է, էլի ասես։ Ու դարել է սրփատեղի։ Վերևից ընգելացած, հա? Հա, ջուրը ուր է? Ստեղ միշտ կա, հա, այս ջուրը։ Ալեքս, արի մեզ էս տոտան նկարի էլի։ Սիրելիներս, եկել ենք ուրեմն լեգենդար Եղնիկի անկման տեղը, որտեղ ինքը ընկել է ու նա այն ջրից խմել, ոտքը վիրավոր մեջին թողել, լավացրել ու անցել գնացել։ Իսկ այ թե որտեղից է ընկել, նա սա մի օպե, նա այն վերևից ինքը ընկել է, այսպես։ Ալեքս, ինչ ես անում։ Ահա գնացինք, Ալեքս։ Չէ, հաստանի մամա։ Բայց ի՞նչ անում։ Հաճելի, այն վերևից է ընկել Եղնիկը։ Մամա, կարաս իմանաս, էտ ինչ սուտի բրաս է, դա որ վաճարում է։ Ուզում եմ ցույց տամ բնության գործերը, բնության հրաշքները։ Մամա, շավայրոց, շավայրոց։ Իչնենք։ Ներքևում էլ արփա գետն է հոսում։ Այդպես հաճելի կիրակի անցկացրինք մեր տաքսինա։ Երեխեք ջան, մի հատ էլ նստի, մի հատ էլ գնանք դեպի արփա գետը։ Մոտեցնեմ, ասեք, որ այս տաքսվարդը ասում է ամբրանս տեղ վճարովի տեղեր են, մարդիկ գալիս ուտում, խմում, խորովածանում, լավ հանգստանում, իրան ժամանակն անցկացնում ու գնում են։ Այնպես որ ես էլ Վայոց ձորի ջերմուկ քաղաքը, որ փորձեցին թիրախավորել, այն էլ չստացվեց, Աստծո օրհնությունն է։ Ստոց բոլորիս նպատակներին իրականություն տա։ Good night.
Գետնել արփանա, չէ՞։ Բա։ Այ Ալեքս, ոնց կթաշ դու քուխանութը բրիլոգի։ Այ չաղեմ։ Ջուրը ասես, չէ, ջուրը չէ, ես չսիրեցի Ռուսաստանի ջուրը։ Ինչի՞ բա։ Որովհետև համով չես։ Ես սիրեցի, բայց իմը համով չի։ Բա, որ ես սահական Ռուսաստանը դիտեր կգնա։ Դու որ գնաս, դասի ընկեր սահական ուշին դղացնես։ Մեր առողջարանը որ թողում ենք ու գնում առաջ։ Հա, ես մի կողքով ենք փաստով եմ մյուս ապկը։ Այսինքն ոլորաններից եկել եք, թենց դուրս եկել ու նոր արդեն քաղաքը մանեք է, հա՞։ Այո։ Այդ անցուդարձդ այդ ոլորաններով ա եղել։ Ինչ անցուդարձ։ Է, ասենք ոլորաններից դուրս եկել, բա ո՞նց եք այս մի կողմը եկել։ Եթե այս կամուրջը չի եղել։ Հա, այն նույն ճամփով ենք եկել, այս գետի կողքով իշտ մեծ ներքև։ Հա։ Այն նույն ճամփը որ գնացինք, այնպես ուղիղ իշտ ներքև էին։ Հա։ Այս ժառերի մեջ ո՞ բանո, հիմա պլացանդը չէ։ Չես կարա մեքենա հեռացնես։ Արսա։ Ալեքս ջան, չկա։ Ոչ գով կա, ոչ էձի։ Գով են ներքին գյուղում։ Գեղևնի մերը սիրոն։ Ենալ երևի նոր թաղամասա են կարմիր կտուրով շենքեր։ Չէ, ձախապտա, որ ասում ենք ձախապ, ենի աչն է, դի ձախապ։ Են վաղթը պետք է շենքերը գցեին, այդ այրոպորտ այլիստը։ Այդ այրոպորտը մինչ է մոստա։ Մնակիշներին պետք է ստե տեղավորեին, ընդեզ մենակ սանատորիան է դեր։ Սայուզով պլզվեց,
Էլ ոչ ընկեր սարգին ոչ էլ լավն է բան։ Ահա ես եկել եմ։ Մատես ջերմուկն է, չէ՞ ասել են։ Բայց ընդդեմ մի սենյականացու կարաստեի 4 արդես, ընդ է շատ տան։ Ես արկայան, իրան իրան ստացվեց է գեղեցիկանը։ Ես այսօր Սուրբ Կայանը։ Ես այսօր մտածում եմ, ասում եմ ես ամի ամիս աստեղ ենք, ես մի հատ եկեղեցի չգնացի։ Լավ, ստաս, վանչան ենք ետ այն մտնելու մեջ։ Ինչ արեցիք Սուրբ Կայանը։ Ես եմ ասում եմ, Իրան տաղավարը, հետը երևի մամատուն է ինչ, հա? Ես է մամատան չիտը սարը։ Հայր մեզ, որ երկնքում ես։ Հայր է, որ երկնքում ես։ Սուրբ թող լինի քո անունը։ Սուրբ թող լինի քո անունը։ Թագավորությունը թող գա, քո կամքը թող գա։ Թող կարոտը գա։ Տեր Աստված։ Տեր Աստված։ Արի։ Բարի։ Այն մի կոմից լարի ասար, կնարմը, այդ տեղից լարի, մի բան մտածի, սպասի, դիսի, Վեր, ստեղ վեր, Ալեքս, դուր աստ։ Վարեցինք, ու մի ձախապով գնանք դեպի աճապ, հա, հենց աստացվում։ Աճապ է, այդ Հանգստյան տունն է, էլ Ալեքս ջան, որտեղ որ մենք մնում ենք, շենքեր ենք։
Alex, ses garajları aşağı taperti garajları neman çi? Neman ne çi? Lan çıkanlar şattın. Ay երևի թե այսօր են ամենալավ օրերից մեկն է։ Դուս ես գալիս օդափոխվում։ Այսինքն այստեղ սեփական տները կարելի ասել չկան, չէ՞։ Ես արանգո քաշենգերի գծային միջև Ջերման։ Դոնեսնի Aeroportu kahaneyi verip, poezi gitsinel gar var, çöre tanır. Sovyeti bandır, ben size nezir çağırayım. Bakısa. Çağırsın, bir kahve tarif kadar. Gönle, hem bir yanı. Hele, arayanları ban çek, ağacı meşne sar. İlla kaşenkir sar. Baba, biz pek avara çek, ne var tam? Ama ben stasyona markayım. Fatih kaya. Tüm kahve, dokarım kahve, donol amar kahve. Ne çöp alın lan? Çöp alın. Başlar. Şey, remont etti. Paes esin ça? Esin mezdovazlı mı var? Eli cermu grup. Ha, esi cermu grup der sarke. Ma pahes ne rayi hamar. Eto var maş zavod ne nori zarraf. Tens esi hasta bir tarz. Pahes der esi sura kançum ne nesto. Hmm. Pahes der sarke. Bas. Esi lafte narokçaran nace. Ջերմու կաշխարն այն գլադուր դեպի բան։ Ես մեկնա ջերմու կաշխարը։ Հա, ես վարտակում։